Մակի անվտանգության խորհրդի անդամները ունեն այդ հնարավորությունը, թե իրավական, թե քաղաքական, թե տնտեսական, ազդելու Ադրբեջանի վրա, որպեսզի միջանցքը բացվի, եւ այսօր շատ կարեւոր է, որպեսզի մենք պահանջենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր անդամներից, որպեսզի չտապալեն իրենց քաղաքական այդ երկրների քաղաքական տարաձայնությունների պատճառով չտապալեն Ադրբեջանից Լաչինի միջանցքը բացելու պահանջով բանաձևը, քանի որ 120 000 մարդ կանգնած է ցեղասպանության եզրին։ Այդ մասին է նաև փորձագիտական կարծիք տվել միջազգային քրեական դատարանի առաջին դատախազը եւ նշել է, որ այնինչ այսօր կատարվում է Արցախում, դա ոչ այլ ինչ է, քան ցեղասպանություն, եւ երեկվա զոհի գրանցումը սովամահությունից հենց այդ ցեղասպանության մասին վառ կներեք այդ արտահայտության, բայց ապացույցն է։ Ես խնդրում եմ բոլորին հնարավոր բոլոր միջոցներն օգտագործել, թե ճնշելու, թե պահանջելու բոլոր միջազգային հեղինակություն եւ տեղական հեղինակություններից, թե իշխանություններից, թե բոլոր այն անդամներին, որոնք որևէ բոլոր այն երկրներին, որոնք որևէ ձևով այս հարցին կարող են անդրադառնալ եւ որևէ ազդեցություն ունենալ, որպեսզի վերջապես բացվի կյանքի ճանապարհը, այստեղ մնացած մեզանից շատերը կարողանան վերադառնալ տուն, եւ որպեսզի այդ վերադարձը լինի, չլինի ուշ, որպեսզի ինչպես երեք չշարունակվեն մահվան դեպքերը Արցախում, 120 000 մարդուց արդեն ունենք մեկ զոհ, փաստորեն այս պահին մենք ունենք արդեն 119.999 մարդ, եւ այդ թվերը զուտ թվեր չեն, դրանք մեր հարազատներն են, մեր ընտանիքները եւ Արցախի հայ ժողովուրդը։ Խնդրում եմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից պահանջենք, որպեսզի այսօրվա նիստը առավելագույն արդյունք ապահովեն, այսօրվա նիստից հետո, որպեսզի Ադրբեջանը կասեցնի իր ցեղասպան քաղաքականությունը։ Խնդրում եմ, կներեք, չեմ կարող առանց հուզվելու խոսել այդ մասին։